Փորձագիտական աջակցություն ստանալ այս նախագծի շարքման առումով եւ eating poverty Հասարակական կազմակերպությունների մասին օրենքի բարեփոխման առաջնությունը ցագել է վաղուց, նույնիսկ ասեմ, որ դա մինչև Հայաստանի նոր կառավարության ձևավորումը այս ուղղությամբ քննարկումներ եւ մոտեցումներ ուրեմն արձանագրվել են եւ կայացել են, եւ մենք այն քննարկումները, որոնք կային եւ այն տեսակետները եւ դիրքորոշումները, որոնք կային, նախագծի տեսքի բերեցինք կազմակերպությունների գործունեությունը կանակարգող օրենքի փոփոխությունների, որի արդյունքում մի շարք ուղղություններով մենք պիտի փորձենք ավելի բարենպաստ իրավիճակ ունենալ ոչ կառավարական կազմակերպությունների սեկտորում, մասնավորապես ֆինանսական հաշվետվողականության տեսակետից, այս կազմակերպությունների ֆինանսական ինքնուրույնության եւ ֆինանսական տնտեսական գործունեությամբ զբաղվելու հնարավորությունների ձեռման տեսակետից, կամավորական գործունեության իրականացման խնդիրների տեսակետից, ինչպես նաև պետություն լիազորված մարմին, վերահսկողություն իրականացնող մարմին եւ ոչ կառավարական կազմակերպություն հարաբերությունների այդ վերահսկողական առանձին մեխանիզմների կատարելագործման տեսակետից. Շատ կարեւոր փոփոխություններ են եւ դրանց ներմուծումը մեր օրենսդրական դաշտ կարծում եմ բարենպաստ իրավիճակ կստեղծի հասարակական կազմակերպությունների գործունեության համար, եւ շատ կարեւոր է նաեւ այս պրոցեսում հենց բուն հասարակական կազմակերպությունների հետ քննարկումները, եւ դա մենք շատ հստակ պարբերականությամբ եւ անհրաժեշտությունից ելնելով իրականացնում ենք, եւ հույս ունեմ, որ արդյունքում մեր նախագիծը, որը կդրվի արդեն պաշտոնական շրջանառության մեջ եւ կարժանանա կառավարության հավանությունը, մինչ այդ մենք նաեւ կունենանք որոշակի կոնսենսուսային տեսակետներ մեր ոչ կառավարական կազմակերպությունների կողմից այդ նախագծի վերաբերյալ։ Ցավոք սրտի ստացվում է այնպես, որ միշտ քննադատելիս բոլորը պատրաստ են ներկայ են եւ պատրաստ են ինչ-որ բան ասելու, բայց երբ կոնկրետ հասնում է գործ աշխատանքին ռեալ, հա, ոներն են մոտենում, չգիտեմ, ինչ-որ մեկը ինչ-որ ընտանեկան խնդիր ունի, այնպես չի, որ մենք չունենք այդ ընտանեկան խնդիրը, պետության կողմից կայացվող ցանկացած որոշման որակը, եւ ինչու՞ չէ նաեւ լեգիտիմությունը իրապես կախված է նրանից, թե ինչպես է այդ որոշումը ընդունվում հանրության կողմից։ Եվ բնականաբար այդ որոշման լեգիտիմությունը, այդ քաղաքական ուղղության լեգիտիմությունը միշտ ավելի բարձր է, եթե դա այդ որոշումը անցնում է հանրային քննարկումների փուլ, եւ այդ ու նաեւ կառավարության ջանքերով փորձ է արվում անել այնպես, որպեսզի այդ որոշման կողմնակիցները եւ համակիցները ավելի մեծ ծավալ կազմեն հանրությունում։ Այդ ժամանակ այդ որոշումները շատ ավելի արդյունավետ են կիրառվում։ Մեր կառավարությունը ընկալում է սրա կարևորությունը եւ մենք փորձում ենք հնարավորին չափ ավելի ակտիվ ներգրավել հանրային սեկտորը մեր առանձին որոշումների քննարկմանը եւ կայացմանը։ Նախագիծը շատ երկար ճանապարհ է անցել, երբ 7-ից ավել քննարկումներ են ընթանում եւ մի կողմից ՀՀԿ-ներն են իրենց կարծիքները եւ խնդիրները բարձրաձայնում, մյուս կողմից արտադրության նախարարությունը աշխատում էր նախագծի վրա եւ դա փաստորեն տեղի ունեցավ, բավականին երկար, բարդ երկկողմանի մի ընթացք, եւ մենք հույս ունենք մեր նախագծի համար դա շատ կարեւոր կլիներ, մենք կարեւորում ենք այս երկխոսությունը ՀԿ-ների եւ արտադրության նախարարության միջև, եւ մեր նախագիծը փորձում է հնարավորին աջակցել զուտ այդ երկխոսությանը, օրինակ այսօրվա այս երկօրվա միջոցառումը մենք կազմակերպել ենք զուտ դրա համար, որ ՀԿ-ների ներկայացուցիչները եւ արտադրության ներկայացուցիչները կարողանան այդ երկխոսությունը շարունակեն։ Շատ կազմակերպություններ էին հրավիրվել եւ հրավիրվածների մեջ էլ կային որոնք մշտապես դժգոհություն են հայտնել եւ կառավարությունից եւ հասարակական կազմակերպությունների նկատմամբ իշխանությունների վերաբերմունքից եւ այլն, եւ հիմա երբ փաստորեն այդ փոփոխությունների առաջարկ է լինում, ներկա չեն լինում քննարկման, օրինակ ձեր դիտարկմամբ ինչով կարող ենք պայմանավորել, վստահություն չկա,
կառավարության նախարարության։ Իհարկե, ցանկացած կազմակերպության դեպքում շատ սխալ կլիներ ինչ որ քննադատությամբ հանդես գալ եւ ասել իրանք ինադու չեն եկել։ Իհարկե, ցանկացած միջոցառմանը, երբ որ մարդկանց դուք հրավիրում եք, մանավանդ որ այս միջոցառումը բավականին ինչպես ամբողջ այս ընթացքն է բարդ է, կողմերը որ իրար հասկանան, համաձայնվեն, որոշեն ժամը, դուք շատ լավ գիտեք, որ նախարարության համար շատ բարդ է ժամանակ հատկացնել, վելքել մեր կողմից մենք փորձագետին պտի հասնենք, բերենք եւ այլ, եւ շաբաթ վերջի վերջո ստացվեց այդպես, որ շաբաթ կիրակի օրերը քաղաքից դուրս մարդկանց կանչում ենք հանդիպմանը։ Իհարկե շատ տարբեր պատճառներ կարող են լինել, մարդիկ, ես հաստատ գիտեմ, որ ոմանք քաղաք երկրից դուրս են տվյալ պահին, այն ակտիվ մարդիկ, որոնք մասնակցել են ընթացքին եւ իրոք կարեւորում են այդ ընթացքը եւ խնդիրներ ունեն եւ այլն, իրանք ասենք երկրից դուրս են, կամ այսօր ինչ որ անձնական պատճառով չկարողացան մասնակցել, վստահության պակասը իհարկե կա, հենց տվյալ պահին նա քննարկվում է զախլիչում, որ վստահության պակասը եղել է, եւ շատ լավ կլինի, եթե եւ դա եւս երկխոսության արդյունքում նախարարությունը եւ ԿՀԿ-ների ներկայացուցիչները կարողանան այդ վստահության պակասը լրացնեն, դա երկկողմանի ընթացք է, այդպիսի ընթացքում չի մեղադրել մի կողմ ու ասել նախարարությունը լավ չէր աշխատում, դրա համար վստահության պակաս է, այդ միայն դրա համար չէ, կամ ասենք ՀԿ-ները վստահություն չունեն, չեն ամեն ինչին դեմ են, այդպես էլ չէ, իհարկե փորձը, միասին աշխատելու փորձը միշտ դրական չի եղել եւ վստահության պակասը կա, եւ այդ ամենը որ հիմա արվում է, հենց դրա համար է արվում, որ այդ վստահությունը կառուցվի, ստեղծվի եւ ապագայում, հիմա եւ ապագայում արդեն ՀԿ-ները եւ պետական մարմինները, ոչ միայն արտադրության նախարարությունը, այլ ընդհանրապես պետական մարմինները կարողանան իրար հետ ավելի վստահ եւ կառուցողական աշխատել, եւ ես հուսով եմ, որ այդ դեպքում ՀԿ-ների ներկայացուցիչները ավելի ակտիվ կմասնակցեն եւ կգան, եւ արդյունքը ավելի դրական կլինի։